էներգիայի թանկացում։ Ասում դրամ թանկացում մեկ գիշերվա ընթացքում։ Վահնիկում սալիկները նորից ճաքել են։ Որովհետև քեզ լսեցինք, մարտավեն լավը թաթուլ լսի, քան կնկան լսի։ Պետքա գնանք կերամա մարարցից իտալական սալիկներ առնենք։ Իտալականը թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալականն է։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալականն է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Դրա համառացի իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Շտապեք BHS։ Միայն հաշված օրերի ընթացքում բրիտանական ապրուստը հասանելի կլինի հենց 51% զեղչով։ Արդեն այսօր Աշունձը մեր հագուստի ողջ հավաքածուին իջեցվել է ավելի քան 2 անգամ։ BHS։ Նամ Սյուզին ասեմ գա հավաքի Սևանը։ Լավ է Միլի ջան, ես էլ տեսնեմ Արինան ինչ ծրագրեր ունի։ Մարիա, չեմ հասկանում, ինչի ես այսօր տենց անհանգիստ։ Չէ, անհանգիստ չեմ, ուղղակի բան պետք է հարցնեի նրանից, գնաց, տեսնեմ որտեղ է։ Լավ, եթե Արինային ես ավելի շուտ տեսնեմ, կասեմ, որ ինեն էս փնտրում, լավ։ Հետաքրքիրա, այսօր բոլորը քրոջս հետ խոսելու բան ունեն։ Կարող են ինչ-որ բան եղել, լավ ինձ չեն ասում։ Լավ գնամ տեսնեմ Արինան ինչ եղավ։ Արինա, Վերջապես բարեհաճեցիր։ Ինչ է եղել, եղա։ Ինձ տվում է հարցը դլրիվ ավելորդ է։ Էմվանից հետո երբ գիշերը ինձ մենակ թողեցիր ու դուրս եկար։ Կներես, բայց դու ինձ ուրիշ ելք չես թողել։ Էդ դու ինձ ուրիշ ելք չես թողնում, Վահակ։ Ուզում ես բանտում հայտնվել։ Դու գիտես, որ ես դա կարող եմ անել։ Զզվացրեցիր ինձ արդեն, եղա։ Ինչ ուզում ես արա։ Ուզում ես գնա ոստիկանություն, պատմի իմ արածների մասին, ինձ մեկ ա, բայց մի մոռացի, որ ես էլ նույնը կարող եմ անել։ Վահակ, ես դու ես իմ ախոսում։ Հա, ես, ազատ ես, ինչ ուզում ես կարող ես անել, ինձ մեկ ա։ Արինա, խնդրում եմ ինձ ճիշտ հասկացիր, եթե ես ամուսնացել եմ Վահակի հետ, դա դեռ չի նշանակում, որ ձեզ մոռացել եմ, դու և Էմելին ինձ եմ ճիշտ… Նրիմա, ես քո ոչ մի խոսքին չեմ հավատում, դու քո ազնական կյանքը միշտ մեզանից առավել ես դասել, եթե դու գոնե մի քիչ մեր մասին մտածեիր, Վահակին ու մն լպրձունին տուն չէիր բերի։ Ինչ ա կարծում ես կարող են հորս փոխարիներ։ Քո հորը ոչ ոք չի կարող փոխարինել։
բայց… Ինչ բայց? Քեզ տապամուսին էր պետքա? Դե խոսա, լսում եմ քեզ! Արինա, խնդրում եմ, սահմաններդ միացիր։ Ինչ տապամուսին պետք չէր։ Ես ուղղակի ընտանիք եմ ուզում ունենալ։ Լիարժեք ընտանիք։ Ես ուզում եմ կողքիս տղամարդ լինի, ով թիկուն կդառնա ինձ համար, ով դժվար պահին կողքիս կլինի, ով աղջիկներիս համար լավ ընկեր կդառնա, որ ես ինձ մենակ չզգամ։ Արին, աղջիկս, ես քեզ շատ Հովա մայրս։ Այ քեզ անպատկոր, ինչ, ոնց կարա ինձ սենց վարքաբեկի։ Դու ինչ ես քեզ վարքաբեկացում։ Սրանք մորս նկարունեն են, Մարիա։ Քեզ հարց տվեցի, դու ինչ ես քեզ վարքաբեկված զգում։ Կներես, ես չափից դուրս զայրացա։ Եվ անա քեզ սրանք տվել։ Հա, դրա համար էլ ուզում էր խոսել հետս։ Ինչի վիրավորեցիր նրան։ Կներես, Արինա, ես բորբոքվեցի ուղղակի, և այն չպետք նման բան աներ։ Ես մորդ մասին այնպիսի բաներ եմ լսում, որ ընդհանրապես իրականության հետ ոչ մի կապ չունեն։ Պարզվում է, այսքան ժամանակ ես իմ ընտանիքը լավ չեմ ճանաչել։ Միշտ աչկերս փակ ա եղել, սիրել վստահել եմ, և այն միշտ։ Իսկ գորը հիմա էլ դու, ինձ նես բաներ եք ասում, որ ցավա ինձ պատճառում միշտ։ Ես այմ ընտանիքը, ես այմ ընտանիքը։ Արինա, խնդրում եմ ինձ լսի։ Հնարավոր է մայրը թերություններ ա ունեցել, բայց նա շատ լավ գիտակցել ա դա։ Նա երբեք անպատասխանատու չի եղել։ Իսկ նրա մասին ասել անբարոյական դա անցագործություն։ Իսկ դու ինչի ես այդքան վստահ։ Ինչ-որ բան գիտես, որ ես չգիտեմ։ Ովա Սարը, մամա, ինչի համար։ Կարը ինչ են արել։ Մի արա, կկտրես մատրդ, մի արա։ Դա հանգստացին, հանգիստ։ Ես նկարը, մամա, ես վերջին նկարն էր, ու ես հետ շատ էի սիրում, ինչի համար են արել, Արսեն։ Մեմիլի, դե երևի պատահական է եղել, մի լացի։ Սենց բան պատահական չի լինում, պատահական սենց չի ջարդվում։ Դա հիմա դու հանգստացի կպարզենք ու պատել, հա։ Ես հիմա եմ հասկանում, որ մամայիս ինչ-որ մեկը ատում էր, ու հիմա մեզ են փորձում վնասել։ Լավ, լսի ինչ ասում։ Ես այս շրջանակը կվերանորոգեմ, ու նենց կվերանորոգեմ, որ նախկինից լավը կլինի, գոհ՞ես։ Բայց ինչի համար են արել, Արսեն, ինչի համար։ Լավ, հանգստացի, չեմ հասկանում, դու չես վախենում բանտում հայտնվելուց։ Չէ, չեմ վախենում, ասած ես կարող ես գնաս, անցալս լուսաբանաս,
Մախինացաներից մասին պատմես, ինչ ուզում ես արա ինձ մեկը։ Ինչ ես ինձ ֆակևորվել սերս։ Ուղղակի մի մոռացի, որ անգամ փաստաբանի չես կարողանալու վճարել։ Իսկ դու մի մոռացի, որ իմ առած բաների հետևում դու ես կանգնած։ Ինչ այդ, քո կարծիքով ես չեմ կարող ոստիկանությանը պատմել, ոնց ես սպանել Մարիա Բավեյանին, ոնց ես ստիպել, որ սպանեմ նրա փաստաբանին, թե ինչ կապերի մեջ էր Սպարտակի ու Կարլոսի հետ։ Բավական է, թե շարունակեմ։ Եվա, ամբողջ կյանքդ հերիք չի անի, որ մեղքերդ մանքրես։ Գիտես, որ նա մեր տարբերությունը, Վահակ։ Այն, որի տարբերություն քեզ, ես բանտում հայտնվելուց չեմ վախենում։ Հա, ես չեմ էլ զարմանում։ Դու էքստրիմ սիրող մարդ ես։ Ինձ թվում է, դու բանտում քեզ ավելի լավ կզգաս։ Չէ, դա այդքան էլ տենց չի։ Ուղղակի ինձ համար մեկ ես բանտում կլինեմ, թե դժողքում, եթե դու իմ կողքին պետք է չլինես։ Ինչի՞ սա պետք ես ամբողջ հարստությունը, եթե հետս պետք է չլինես, Վահակ։ Մինչև հիմա չես հասկացել, որ իմ կյանքն անիմաստ է առանց քեզ։ Իսկ դու կարող ես այս նույնը ինձ ասել։ Լոլ, բայց երեք լավ արցավ, չէ։ Հա, չարշված, որ Էմիլին ինձնից առաջ ընկավ ու ծաղիքսել ինձնից շուտ վերցրեց։ Դե լավ, երեխայա։ Հա, երեխայա։ Գոր, նստի, նստի։ Հա, գոր ձերի ոնց են։ Սելուզար ստղթերը գրետե պատրաստ են, պարոն Բավեյան։ Շատ լավա, գոր իսկ Բավեյան գիններից ինչ-որ նորություն ունենք։ Դե այնան նայլ է բոլոր հաշվետվությունները ու ասում է, որ արդեն սխալներ կան։ Հիմա նոր թղթեր են պետք երևա գից վերցնելու համար, բայց չի տրամադրել, արգելել է։ Դե տապուշին նայի, շատ չի իրա վրա վերցնում։ Ով գիտել է փողերնը ծախսել է ու ընկերությունը սննկացման եզրին է հասցրել։ Գիտեք, ես կարծում եմ, որ այդ ամեն ինչը Վահագը մենակ չէր կարաներ։ Այսինքն դու մտածում ես, որ հենց դրա համար է ինքը Կարլենին բերել ու ցրել ընկերություն, հա՞։ Կարա նաև տես բան լինի, բայց ես ավելի շատ Եվային եմ կասկածում։ Եվայի։ Եվային ինչ ես կասկածում, Մարիթա տվին։ Դե որովհետև Եվան էր Արինային ասել, որ իբր տիկին Մարիան է վատնել փողերը, բայց ես ու գիտեմ, որ տես բան չկա։ Գոր, կոնկրետ ապացույցներ ունես, որ Եվան կեղծել է ընկերության փաստաթղթերը կամ գումարը շորտել։ Չէ, ապացույցներ ցավոք չունեմ։ Գոր, հիշի, դու փաստաբան ես ու իրավունք չունես առանց ապացույց մեղադրել մարդկանց։ Ինչի ես իզուր տեղը գլուխդ խնդիրների մեջ գցում։ Ես ձեզ ընդամենը իմ կարծիքն եմ ասում ու լավ կլինի, որ դուք ուշադրություն դարձնեք դրան։ Լավ, կմտածեմ։ Ինչ մեր տուն ես եկել, ասում ես նենց բաներ, որոնց մասին մենակ դու գիտես։ Եվայի մասին ինչ գիտես, Մարիա։ Արինա, խնդրում եմ, մոռացի Եվային։ Եվան չի խնդիրը։ Խնդիրը այս լուսանկարներն են, որոնք քեզ ցավ են պատճառում։ Դու մորդ ինքնից լավ ես ճանաչել։ Դու գիտես, որ նա ընդունակ չի նման բանի։ Մայրդ այնպիսի կին է, որ հանուն ձեզ ամեն ինչի պատրաստ է։ Նա նույնիսկ իր կյանքը կտար ձեզ համար։ Խնդրում եմ, ասա, հավատում ես, որ ես լուսանկարներում իրոք մայրդ է։ Չէ, չեմ հավատում, բայց… Բայց չկա, բայց չկա, Արինա, խնդրում եմ, հուսախապ մի եղիր, խնդրում եմ։ Դու պետք է պայքարես, այստեղ իրոք մայրը չի։ Բայց ինքը կարողացավ իր աղջիկներին դուրսում թողնել։
իր ամեն ինչ իր ունեցված կտան մի սրիկայում լավ չի ճանաչել, ու ես համոզված եմ, որ ինքը իրան չի սիրել։ Այնա համենայն դեպս Եվան գիտեր, որ ես լուսանկարները քեզ ցավ կպատճառի ու միևնույն է տվել է քեզ։ Մարի ավելի դաժան կլիներ, եթե սխափված ապրեի։ Արինան ներս կգա Սեմիլին լացումը։ Ինչ է պատահել։ Դե տեսել ա, որ Մարիայի նկարը կոտրվել է, շատ ազդվել։ Ճիշտ Արսենը փորձում է հանգստացնի, բայց նա փորձում է գաս։ Փոքր տարիքում ես եմ իմ մամային կորցրել ու իր բոլոր նկարները ինձ համար թանկ են։ Էմի փոքրը։ Արինա, դες ինչ են արել մեր մամայի նկարի հետ։ Էմիլի ջան, գուցե պատահական է եղել, լաց մի եղի։ Սենց բան պատահական չի լինում, Արինա, այս դիտմամբ են արել։ Էմիլի ջան, մի լաց ես։ Դու որ լաց ես լինում, սիրտս կտոր կտոր է լինում։ Մարիա, բայց ինչի ես այդ բան արել։ Էմիլի, ես քեզ խոստացա չէ՞, որ այս շրջանակը կվերանորոգեմ։ Ուրեմն այդքան միջիկ ես։ Ես գիտեմ սա ով է արել։ Սա Եվան է արել, Մարիա։ Հաստատ ինքն է արել։ Այս հրամար եմ ներվայնանում։ Դու ինձ փորձում ես ղեկավարած լինես։ Հանգիստ թող ինձ, Եվա։ Ես ընդհանրապես ուզում եի քեզ ցույց տալ, թե ինչ կլինի, եթե շարունակես ինձ հետ նման կերպ վարվել, Վահակ։ Ես ինչ արկանորը չեմ գալիս։ Գիտես ինչ։ Ես քեզ 1000 անգամ խնդրել եմ, որ ամեն ինչ թողես ու գնանք միասին։ Բայց դու չես ուզում։ Իսկ հիմա ինչի՞ց ես դժգոհում, հմ։ Հա, դժգոհում եմ, որովհետև դու փոխվել ես, այլ առաջվանը չես, ոնց որ իմ թշնամին դարձած լինես։ Ես կնոջից սպանեցի հանուն մեր սիրո, հանուն քեզ, ոնց դու մինչև հիմա չես հասկացել, որ ես ամեն ինչի եմ պատրաստ հանուն քեզ, Վահակ։ Մի րոպե, չփորձես ինձ խառնես քո կեղտոտ գործերին։ Դու Մարիային սպանել ես նրա համար, որ տիրանաս իր հարստությանը, ու չփորձես ինձանով մաքրես քո կեղտոտ գործերը։ Հասկացա՞ր ինձ։ Ո՞վ է այդ կինը, Վահակ։ Ո՞վ է այդ դժբախտը, որ ինտեղն ես վախացրել, Վահակ։ Տեսնում ես, որ խանդդ ամեն ինչ փչացնում է։ Էլ այսքանից հետո ես քեզ ո՞նց հանդուրժեմ։ Իսկ ես ո՞նց հանդուրժեմ, որ դու ինձ դավաճանում ես։ Ո՞վ է այդ կինը։ Ո՞վ է այդ կինը, Վահակ։ Սովեմ լավորային կհաջողվի եմ իլին հանգստացին։ Արսեն, իրոք շատ շնորհակալ եմ քեզ։ Էմիլին շատ էմոցիոնալ երեխայ է։ Շնորհակալ եմ, որ այդքան լավ ես վերաբերվում աղջկաս։ Աղջկաս։ Շնորհակալության կարիք չկա, ուղղակի այդ երեխու վիճակը վերասազդեց։ Հիմա պատկերացնում ես ինչ դժվար է ինձ տեսնել նրանց այդ վիճակում։ Ես հանուն նրանց պատրաստ եմ ամեն ինչի, Արսեն։ Ես վերադարձա հանուն նրանց։ Աստղիկ, խնդրում եմ հերիքայլի, նորից նույն հեքիաթը չեմ ուզում լսել։ Կգա մի օր, դու ինձ հաստատ կհասկանաս, Արսեն։ Կհասկացում եմ։ Ու չեմ կարծում, որ կգտնեմ ինչ-որ մեկը, որ կհասկանա ու կկարողանա անկալել քո ասածը։ Ինչի՞ կանք ասում ես, Վահակ, ինչից ես բողոքում, հմ, ինչը կեզ չի բողոքարում կասես։ Ես չեմ կեզ քո խղճուկ կյանքից հանել, որ կարողանաս քո ուզած կյանքով ապրել, Վահակ։ Դա, դու ես արել, ու ես շատ շնորհակալ եմ քեզ դրա համար։ Այդ դեպքում ինչի ես իրացեց, ինչի ես ինձ դավաճանում։ Դու չես հասկանում, որ մեր հարաբերությունները այսօրի են հասել մենակ քո պատճառ։ Մենք դրսիրում ենք իրար, Վահակ։ Իսկ այդ դժբախտը ինչ-որ հանցողիկ մեկն է, որ հայտնվել է քո կյանքում։ Ու ոնց հայտնվել է, տենց էլ կանհետանա։ Ու մեր մոտ ամեն ինչ առաջվանը նման կլինի, լսում ես։ Դու չես հասկանում, որ մեր մեջ ամեն ինչ վերջացած է։
Ուել մի շարնակ ես ապսուրդ իրավիճակը։ Ես կեզ էլ չեմ սիրում, Եվա։ Վերջ։ Հանգստացի, հիմա ժամանակն է, որ ամեն մեկս մեր ճանապարհով գնա, Եվա։ Ու ես ես ամեն ինչ ասում եմ քեզ աչքերիդ նայելով, առանց խաբելու, առանց ստելու, փախնելու։ Խոսում եմ, Վահակ, չեմ ուզում քեզ լսել։ Դու տալիս ես դուսա մենից չես ազատվել, լսում ես, չես ազատվել։ Եվա, մենք մանկապարտեզում չենք, իմ զգացմունքները լ առաջվանը չեն, դրա համար ամենաճիշտ տարբերակը բաժանվելն է։ Հանգերների պես, հա? Ես նկատի ունեի բաժանվել հասուն մարդկանց պես։ Չի մելու կանց բամբանք, չի մելու լսում ես, ոնց որ միշտ իմ ես աղել դանց շանակ եմ ես ամ։ Ինն ես լինելու Վահակ, ուրիշ ոչ ոք ինը։ Վերջ Էմիլի ջան, էլ չենք լացում։ Շրջանակը գտանք Արսենը կվերանորոգի, մամայիդ նկարը կդնենք մեջը։ Էմիլի, ախր դա պատահական է անգել, որև է մեկը չի կոտրել։ Չէ մորաքույր, դու մի պաշտպանի քո աղջկան, այդ Եվան է արել։ Լավ, ինչ ես կարծում, ինչի պիտի Եվան նման բան աներ։ Վերջացրա Էմիլի անունը, Եվան պատճառ չուներ նման բան անելու։ Երեք ես տանը մենակ Եվան է եղել, ուրեմն ինքն է արել։ Ես տան մեջ ինչ վատ բան լինում է, Եվան կապ ունի դրա հետ։ Ախր ինչի ես այդպես մտածում։ Որովհետև Եվայի պատճառով է, որ Գագիկը էլ ես տուն չի գալիս։ Եվայի պատճառով է, որ այդան գող դարձավ ու հիվանդանոց ընկավ։ Երբ որ Եվան լսում է մամայիս նվագի ձայնը, միանգամից խառնվում է իրար ու գժվում։ Էմիլի ջան, չի կարելի անհիմն տեղը որևէ մեկին մեղադրել։ Ուր։ Այդ ինչ նկարներ են, Արինա, մամայիս նկարներն են։ Իմն են, Էմիլի ջան։ Բա ինչի ցույց չես տալիս։ Ուրեմն ցույց տալու բան չի, որ ցույց չեմ տալիս։ Ոնց կարող ես ինձնից այդ հեշտությամբ հրաժարվել, Վահակ։ Ես քո հերթական զոհերից եի, հա։ Դու գիրք ես, Եվա, շատ մեծ գիրք։ Դու ինքինն ես եղել, որ կարող էր կյանքս վերցնել, եթե ճիշտ ժամանակին ճիշտ որոշում կայացներ, բայց չէ, դու փողն էիր գնահատում, դու ընտրեցիր փողը։ Ես այդ փողը հանում ես էի կուտակում, որը դսկայական կասրությունից մեծ քրոշներ, բաշին չհասներ։ Հանուն ինչի։ Ինչի համար պետք է ստիպված խափենք ու մարդ սպանենք։ Դու չես հասկանում, որ մենք կարող ենք ամեն ինչ կորցնել, իսկ ես չեմ ուզում նման ռիսկի գնալ։ Ինչի։ Չարժե հանուն ինձ ռիսկի գնալ։ Ինչի՞ բոլորին թվում, որ ես երջանիկ ու հեքիաթային կյանք եմ ապրել Մարիայի տանը։ Մայրս անգամ չի հիշում, թե ով եղել իմ հայրը։ Տարել գցել ամորաքրոջս մոտ, գրածել գրողի ծոցն է կորել։ Մորաքրոջս այսքան տարի արածները քթից ապրել։ Ծառայի պես աշխատացրել եմ, շոմ պես քաշատվել իր հետևից։ Եվա, լրիր։ Միակ մարդն էր, ում հետ ես երբեք չեմ ձևացել, ում չեմ խոփել, ով ինձ երբեք չի մեղադրել, ընդունել անենց ոնց, որ ես կամ, ու հակառակը մենակ ուշադրվել, իր ջերմությամբ, իր վերաբերմունքով։
Ով ուշադրություն չի դարձրել, ես ով եմ եղել նախկինում, ով չի վախեցել իմ ծրագրերից։ Միակ մարդն ես ես կյանքում, ես չեմ ոտում, Վահակ։ Ես ցավում եմ, Եվա, բայց մենք չենք կարող շարունակել մեր հարաբերությունները։ Վահակ, մենք սիրում ենք իրար։ Վերսերը չի կարող տաց միակ ընարդում անետանալ։ Խնդրում եմ։ Վահակ, մենք դեռ սիրում ենք իրար, ասա։ Արի ամեն ինչ մարդ ուզենք։ Հոսել։ Հայ, հարկ ինչ է տատայի։ Ոչ ինչ ուղակի անանգստանում եմ կեզ համար։ Չէ, չէ, կարիք չկա, ես լավ եմ։ Ես իրոք լավ եմ, ուզում եմ Եվայի հետ խոսել, ինք ինձ պետք ա բացատրություն տա։ Արինա, բայց գիտես, չեմ կարծում, որ վիճելը ճիշտ է։ Ես չեմ կարող լռել։ Չեմ հասկանում, ինչի ես ամեն ինչի մասին ինքը ինձ ավելի շուտ չի ասել։ Ինչի ա լռել այսքան ժամանակ։ Ինչ ա թաքցրել, ինչ ա մտածել։ Շատ-շատ հարցեր կան, որոնց պատասխանը ես ուզում եմ իմանալ։ Արինա ջան, ես քեզ շատ լավ եմ հասկանում, բայց հավատա, վիճելով երբեք ոչ մի հարց չես կարող լուծել։ Չեմ հասկանում քեզ, Մարիա։ Քիչ առաջ Եվային էիր մեղադրում, իսկ հիմա ասում ես, որ նրա հետ չխոսեմ, չվիճեմ։ Ինչ ա փոխվել, ինչ ա քո հետ կատարվում։ Մարինա ջան, ուղղակի ես շատ բորբոքվեցի։ Իրականում կան հարցեր, որոնց մասին ես ամբողջովին չգիտեմ։ Գիտես, լավ կլինի այդ նկարները ոչ ոքի ցույց չտաս։ Մայրդ մահացել ա, ու իրեն չի կարող պաշտպանել այլևս։ Պաշտպանողներ արդեն կան, Մարիա, երկու հոգի, դա դու ես և Գորը։ Արինա, դու ու քույրդ լավագույնն էիք, որ կայիք Մարիայի կյանքում։ Մինչ Վահակի հետ ծանոթանալը։ Գիտես, Արինա, երբ մարդ սիրահարվում ա, այլևս ապահովագրված չի սխալներ գործելուց։ Մայրդ էլ սխալներ գործեց, բայց ցավոք ժամանակ չունեցավ գործած սխալներ հողելու։ Խմարի այնքան բաներ կան, որոնց մասին ինձ շատ դժվար ա խոսելը։ Գիտես, Արինա, եթե ես ձեր փոխարեն լինեի, Էմիլիի հետ մի հեռու տեղ կգնայի, միչև ես ամեն ինչը ավարտվեր։ Ես ո՞ւր։ Գործելով։ Դու էլ ես ո՞նց անցավ հանդիպումդ։ Ինչ ես թաղման դեմ կրկնում։ Կարաշտոնավորս։ Իմ ու Եվայի միչև ամեն ինչ ավարտվել է։ The end։ Ինչ ես խոսում, ինչ ես անել, Վահակ։ Կյանքի դու լրիվ ձեռքս խաշել։
ուրիշ տարբերակ չունեմ։ Դու տանայր ոնց էր ինքը գորգորում։ Սպառվում էր, որ ինձ բան կուղարկի։ Ինքն էլ ուրիշ ճարչում էր։ Պետք է համակերպվի այն մտքից, որ ինձ չի կարելի օգտագործի։ Եվան քեզ երբեք հանգիստ չի տողնի, Վահակ։ Զգուշել։ Գնես ինչ մինչև կոկորտս կուշտում։ Եվ աստերը սա հասը արդյունք։ Վերջ, էլ չեմ ուզում։ Թող ինքը իր ճանապարհով գնա, ես էլ մի կերպ առանց Եվան կդիմանամ։ Արինա, թե քեզ համար, թե Էմիլիի շատ լավ կլիներ այստեղից որոշ ժամանակով գնալը։ Ինչ կասես։ Իսկապես շատ ճիշտ կլիներ։ Գնայինք հեռու, բոլոր պրոբլեմներից։ Պատկերացնում եմ ծով, տաք հավազների վրա պարկենք ու ոչ մի բանի մասին չմտածեինք։ Ախ, Էմիլի շատ կուրախանար։ Ուրեմն գնացեք, ինչին եք սպասում։ Չէ։ Հայրս ինձ չի ների։ Ես իր քրտինքով ստեղծած ընկերությունը պետք է հետ վերադարձնեմ։ Արինա, եթե հայրդ տեսներ ինչ դժվարությունների միջով եք անցնում, հաստատ կողք կլիներ, որ գնայիք, այդպես ավելի պաշտպանված կլինեիք։ Չէ, դա իմ կողմից վախկոտություն կլինի։ Արինա, բայց դու այնքան երիտասարդ ես, չես կարող այսքան մեծ բեռ վերցնել քո ուսերի։ Մարիա, կյանքն աստիճան։ Պրոբլեմները թողնելով հեռանալով չի։ Եթե ամեն ինչով ես ինձ ավելի վատ վիճակի մեջ կգցեմ։ Ծնողներդ կպարտանեին տեսնելով քեզ։ Այս տարիքում բոլորին դեմ ես գնացել։ Բայց ես դեռ ոչ մի բանի չեմ ասել։ Գիտես մտքովս ինչ անցավ։ Ինչ։ Իզուր չի, որ Էմիլին քեզ այսքան շատ սիրում է։ Ինքը ճիշտ է նկատել քո հոգին ու սիրտը, դու շատ բարի ես։ Շնորհակալ եմ, որ վստահում ես ինձ։ Կարող ես միշտ վստահել։ Բայց եվ այն ոչինչ մի ասալավ։ Ու նկարներն էլ ուղղակի մի կողմ դիր, մոռացի դրանց մասին։ Ինչ ես կոտրել մամայիս նկարը։ Ինչ մասնագնում խոսք Էմիլի։ Մամայիս աշխատասենյակի նկարը։ Առավոտյան ներս մտա ու կոտրված էր այդ նկարը։ Էմիլի, չգիտեմ ինչի մասին ես խոսում, այնպես որ քեզ չեմ կարող պատասխանել։ Էմիլի, շտապում եմ ես։ Դու ես երեք տանը մենակ եղել։ Դու գիտես ինչ է եղել։ Ասա, դու ես կոտրել։ Լսի ինձ, այն չափահասնակոտ։ Ես հիմա այնքան խնդիրներ ունեմ, որ չեմ պատրաստվում անհանգստանալ ինչ որ անիծված նկարի պատճառով։ Ինձ հանգիստ թող։ Ես կյանքում իմ հարսանիքը Հայաստանում չեմ անելիք։ Իսկ ես առաջարկում եմ, որ Հայաստանում անես։ Ուղղակի Ռուսաստանում։ Ես ավելի լավ է գնամ Ամերիկայում ընտիր հարսանիք անեմ։ Ես եմ, մեկին հաստատ գտել եմ, արդեն գիտեմ որտեղ եմ մնում։ 100% բան եմ ասում, աղջիկներից մեկն էր։ Աղջիկներից ինչ ես ուզում, արա ով ես։ Որպես ինչ ես անում։ Այդ ես եմ քեզ հարցնում, թե ինչ ես անում, ում ես կորցրել, որ չես կարող գտնես։ Ես ոչ մեկին էլ չեմ կորցրել ու ոչ մեկին էլ չեմ մանգալի։ Ինձ համար քայլում եմ։ Ինչա չի կարելի։ Այդ կարելի է։ Բայց որ հերախոսով խոսալուց ասիր հաստատ աղջիկներից մեկն է, դա դուրս չեկա։ Պետում է դեր խոսում հերոսը։ Դու ով ես, որ ես քեզ պետք է վազատրություն տամ։ Լսի ապեր։ Օրերից մի օր կարող եմ անաս ես ով։ Բայց մինչև այդ դեմքս լավ հիշի, եթե հանկարծ քեզ ես տան մոտերքում մի անգամ էլ տեսա, իրար հետ հարց ենք ունենալ։ Ու ինձանից չնեղանաս։ Եթե լե հարցը ովում ես կնեղանա։
Ես ու Արաքսիաս քեզանից շատ շնորհակալ եմ։ Եթե դու քո տունը չտրամադրեիր, մենք ինչ ենք անելու ախր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ջուլ ջան, ուզածդ վերել ենք։ Օպլեք սիրուններ ջան։ Լոլա ջան, դու սուրճ դիր ու մրգերը կտրտի։ Օքեյ։ Բարև ձեզ։ Բարև Արսեն ջան։ Տավայ կար Արսեն ջան, այս բիձուն հանձնում ենք քեզ։ Աբգարից տեղից տար։ Բայ, բայ, Արսեն ջան, դու Ջուլիկին մի լսի։ Աբգար ջան, ես ով գրքիցս ձեռք չեմ քաշի, դիկին Ջուլիա ասածը չլսում։ Իկին Ջուլիա ջան, դու գիտեք ոնց ասեք այդպես էլ անելու ենք բոլորս։ Աբգարի հետ էլ էս ամենք մի քիչ հետո զբաղվում կգտնենք, մենակ Վիկայի հետ մի երկու բառ խոսեմ, հա։ Հա, գնանք։ Ջուլիա ջան, եւս մեկ անգամ շատ շնորհակալ եմ։ Ամենից այնքան գեղեցիկ էր, այնքան ճաշակով էր կազմակերպված։ Այ։ Երեկվանից գժվացրիք մարդու կնիք շնորհակալություն ասելով։ Դու արժան ես, Ջուլիա ջան։ Ինչ ա եղել Արսեն։ Վիկա ուր է։ Ինչ ես մենակ դից դուրս եկել։ Մենակ չէի, Լոլայի հետ խանութ էի գնացել։ Լսի, սրանից հետո որ տնից դուրս կգաս, ինձ անպայման տեղյակը պես։ Եթե նույնիսկ տանը չլինեմ, կզանգես կասես, հա։ Հա, բայց էլ բայց չկա, հասկացար քեզ ինչ ասեցի։ Տնից դուրս գալուց կզանգես ինձ կասես, եթե տանը չլինեմ։ Դու չես պատկերացնում ինչ ձևականություններ են անում, որ ինձ պահի իր կողքը։ Խիղճս անգամ տանջեց։ Բայց գիտես ամենալավը որն է, որ Եվայի ուզածը չեղավ։ Հիմա դու լավ ես, չէ՞ զգում քեզ։ Հա։ Հերոս։ Գիտե՞ս բարձր։ Բայց արի ուրիշ բան մտածենք, հա։ Դու պետք է վերադառնաս Եվայի մոտ։ Մտքովս էլ չի ասում։ Սա վերջն է դու։ Վարջան, դու հիմա երկնքում ես։ Ու մեկը պետք է որ քեզ երկնքից իջացնի։ Ու դա կլինեմ ես։ Հավատա։ Ուր էլ գնաս, Եվան ավելին է քան քո մերի պոպենսը։ Ասա ինչու։ Լավ, որ ասում ես, հարցնում եմ, ինչու։ Եվան ունի մեծ շրջապատ, ունի մակարդակ, ունի փող շատ, դրանից ավել քեզ ինչ ապետք։ Եթե դուրդ գալիսը գնա իրա հետ ամուսնացի, ճանապարը բաց է։ Բայց դու ինչ քառակուսի ես մտածում, Վահան։ Եվան, ինձանից ա մորդ հանելու, հասկանում ես։ Դրաման ես վախեցել։ Հա։ Մի վախեցի։ Քանի դեռ Եվանին սիրում ա, մենք մտածելու բան չունենք։ Լավ, հասկացան։ Եվայց արդեն զզվել ես ու ինքը դանակը դրել էր կոկորդիդ։ Բայց չես մտածում, որ մի օր Մարիան նույն բանը կանի քո հետ։ Ու ինչ հատուց գալիս, նորից հրաժարվում ես։ Դու չես հասկանում, որ ես Մարիային սիրում։ Իսկ Եվային ուղղակի ցանկանում։ Դե, Էրիկ, հայելի այ պինգվին։ Մի քիչ սառը գլխով դատի։ Հա՞։ Երեկվա 15 տարեկանը չես։ Հավստահ եմ։ Այդ տղան ես կողմերում առաջ չէի տեսել։ Բայց կարող է տղայը աչքները դուրն եկել են, հետևներից եկել հասել այստեղ։ Չէ, որ տենց բան լիներ, հաստատ կզգայի։ Այդ տղան հաստատ ինչ-որ մեկի համար աշխատում, նույնիսկ իր հեռախոսի խոսակցությունը լսեցի։ Ասաց, որ աղջիկներից մեկին գտել ու հաստատ ինքն է։ Ուրեմն վիճակը բարդանում է։ Հարկավոր զգուշանալ։
Հարութինա պետք է զուջացնել։ Հիմա երևի արդեն կարդացած կլինի նամակս։ Քո ուզածը բերել եմ, ապրես։ Եթե հաջողվի հենց այսօր ես Եվայի դիմակը կպատրեմ, Ալա։ Իսկ եթե չստացվի, չգիտեմ, Ալա։ Ես հասկանում եմ, որ հնարավոր է սա իմ վերջին հնարավորությունը լինի, բայց ես ուրիշ ելք չունեմ։ Լավ, գնանք։ Միշտ իմն է սաղել ու իմնել մնալու ես վաղաք։ Ավելև ակ ես մերս տեսնեմ, քան ուրիշ կնոջ գրկում։ Մտեք։ Ներեցի Եվա, քեզ մի բան եմ ուզում խնդրել։ Իհարկե, Արին ջան, ասալ ուզում եմ։ Էն ինչ որ ասել ես մորս մասին, ես չգիտեմ դա ճիշտ է թե սուտ, բայց խնդրում եմ քեզ, թող այլևս վատ բաներ չանչեն նրա մասին, լավ։ Իհարկե, երդվում եմ ես, չէր պատրաստվում հետ ամեն ինչից խոսել, որովհետև գիտեի ինչքան ցավոտ կլինի քեզ համար։ Ես էլ եմ նույնը զգացել, երբ իմացել եմ, թե ով է իրականում իմ մայրը, թե ինչ պատճառով է ինձ մենակ թողել ու հեռացել։ Եվ դրանք տարբեր բաներ են։ Քո մայրը քո կողքին է, իսկ իմը մահացել է, ու ես թույլ չեմ տա, որ նրա հիշատակը պղծվի։ Ես չեմ ուզում, որ այլևս ես թեման շոշափվի առավել ևս Էմիլիի մոտ։ Ես ուզում եմ, որ ես խոսակցությունները ավարտվեն հենց հիմա ու հենց ստեղ։ Կներես ինձ արի, ես չպետք այս նկարները քեզ ցույց տայի։ Եվա, ես հուսով եմ, որ ես մասին գիտենք մենակ դու ու ես, ես ճիշտ եմ։ Երդվում եմ, անգամ Վահակը չգիտի։ Արին, ես իրոք չէի պատրաստվում քեզ դրա մասին պատմել։ Ուղղակի ես ինձ ահավոր զգացի, երբ սկսեցիր ինձ մեղադրել։ Ես ուրիշ կերպ չէի կարող քեզ բացատրել, թե ինչի անկերությունը ես վիճակին հասել։ Լավ, սրանից հետո դու էլ ես էլ կմոռանաք ես ամեն ինչի մասին։ Պայմանավորվեցինք։ Իհարկե։ Հիմար աղջիկ, չգիտես էլ ոնց բարդացրեցիր քո վիճակը։ Մեկը տեղադրեցի։ Ալա, դու վստահ ես, որ այս սարքերը կաշխատեն։ Հա, փոքրիկ են, բայց ամեն ինչ ֆիքսում են, ձայնը, պատկերը։ Մտածի, ոնց ես խոսեցնելու ու ստիպելու, որ հենց քո ուզածն ասի Վահակը։ Հա, ամենադժվարը դա է լինելու։ Ալա, գիտես չէ, այսօր քիչ էր մնում Արինայի խոստովանեի ամեն բան։ Իսկ ինչի՞ խոստովանեցիր։ Որովհետև վախեցա, չեմ ուզում ռիսկի դիմել, նա էլ Արսենի պես չի հավատա։ Եվ հետո չեմ ուզում նրա վստահությունը կորցնել, բայց չես պատկերացնի ինչքան երջանիկ եմ, որ խոսում է հետս, վստահում է ինձ։ Մարիվ, խնդրում եմ, լաց չլինես, հիմա ժամանակը չի։ Լավ, որ որա Վահակը կա, արի փորձենք, հա։ Չեմ զարմանում, Մարինա, ես Եվայից նման բան սպասում էի։ Ես դու անձամբ տեսել ես նկարները։ Պատկերացրա, որ հա, նա տվեց ինձ։ Կարամ երդվում է, որ ֆոտոշոփը։ Ուրեմն դու սկտաս ինձ։ Կոր, ես դրանք պատրել եմ։ Պատրել եմ ու իրան զգուշացրել եմ, որ ընդհանրապես մորս մասին վատ բան չխոսա, ոչ ոքի մոտ։ Մարիա Բավեյանը իմ մայրն է ու ես թույլ չեմ տա, որ ինչ-որ մեկը պղծի նրա հիշատակը։ Եվ նստիմ, ինչ կամաս։ Ոչ մի բան։ Սրա համար եմ եկել։ Ես ինչ է։ Էն ինչի միջոցով Արինային կապացուցես, որ դու իր համար լավագույն տարբերակն ես։ Հաստորեն, հենց վատ բան ես ուզում, հա սարքես քրոջը պլխի։
Հետո ես երբեք օդի մեջ չեմ խոսում։ Ընդ որում սա շատ շտապ է պետք անել։ Այդ աղջիկը արդեն բոլոր սահմաններն անցնում։ Եթե դու չես կարողանալ, Կարենին կհանձնարարեմ։ Հպարտանում եմ քեզ Անավարինը, ոչ մենակ նրա համար, որ հուսեսակել եվ այդ դեմ, այն որ կարողանում ես պաշտպանել մորդ։ Ես դա պիտի անեի քո։ Ես էլ մորս մասին վատը չեմ մտածել։ Չես կարողանել, տեսել ասա, ես էլ զանգեմ Կարենին, տեսնեմ ինչ է պատասխանում։ Այ, ես կանեմ։ Վերջապես մի անգամ քեզ իսկական տղամարդու ես պահեցիր։ Ես գացի, որ նրան սպանել են, ու նրան Եվան ասպանել, այստեղ ներարկելով, այստեղ։ Երիկա չափազանց տես, Մարիա։ Վաղ նրան սպանել են, ու դու շատ լավ գիտես, թե դա ով արել։ Հաստվածի մի, իրոչ պետք է հանդիպեն, ինձ գինի կրիցնես։